Քաղաքական ուժերի գործունեության հիմնական բեմը ազգային ժողովն է, բայց այսօր ունենք մի ազգային ժողով, որը բացարձակապես չի ներկայացնում քաղաքական ողջ գունապնակը եւ հանրային նկարտումները, հանրային պատկերացումները եւ մի խոսքով, եթե շատ կոպիտ չասեմ, ինքը բարոյական լեգիտիմություն չունի, որովհետեւ չի ներկայացնում աստեղության մեր հասարակության սպասումները եւ ոչ էլ երկիրը բարեփոխելու այդ ազդակներին կարողանում է հաղորդական լինել, որտեղ քաղաքական մեծամասնությունը արդեն երկրի այն մեծամասնությունը, որը ձախողել է երկիրը եւ երկիրը այսօր վայրեջքների մեջ է։ Մի շարք ցուցանիշներով, կոռուպցիայից մինչեւ աղքատության ցուցանիշ եւ արտագաղթ։ Այս հանգամանքում, երբ որ դու քո առողջ ուժերին խորհրդարան չես բերում, իսկ խորհրդարան չբերելու պատճառները անշուշտ հստակ են եւ հիմա չանդրադառնամ դրան, այդ դեպքում խնդիրները փորձում են լուծվել փողոցում եւ դու ունենում ես անհանգիստ փողոց։ Եվ այսօր ճիշտ երեկես մետաֆորը, այսպես եկավ մտքիս մեջ, Հայաստանը նման է մի պոլիգոնի, որտեղ ամեն աստծո օր մենք արթնանում ենք որևէ խնդրով, քաղաքական, տնտեսական, մշակութային, այսինքն օջախներ, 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 որոնք շարունակ հանրային արձագանք եւ անդրադարձ են այսպես ունենում եւ քաղաքացիական ակտիվության օազիսներով։ Շատ լավ պիտի լիներ, եթե քաղաքական ուժերը իրենք լինեին այդ երևույթների առաջին արձագանքողը եւ դրանք լուծումներ ունենային։ Տեսեք, դուք ասում եք ծածկած շուկան։ 3 տարի առաջ մեր քաղաքական ուժը, հայ հեղափոխական դաշնակցությունը ճիշտ այս խնդրով եւ ես, հատկապես ես, դեռ նոր նույնիսկ բուլդոզերը չէր կախված ծածկած շուկայի այսպես մատույցներում, չէր հայտնվել, խնդիրը բարձրացրեցի, բայց քան որ դու ամեն անգամ հանդիպում ես քաղաքական մեծամասնության այսպես համառ լռությանը, անդրդվելի իրենց կարծրացած ճշմարտություններին, խնդիրները արդեն խորհրդանից դուրս են գալիս։ Մյուս կողմից էլ քաղաքացիական ուժերը շատ հաճախ ցավոքսրտ է Հայաստանում, այնպես քաղաքական ավանդույթներ եւ մշակույթ ունենք, որ շատ տեսանելի են, որ որոշ քաղաքացիական, այսպես ասած, խմբեր այն ամենայնիվ մանիպուլացվում են եւ այսպես ազդի, եթե ավելի նուրբ ասեմ, ազդեցությունների գոտում են։ Եվ նաեւ իրենք են բազմաթիվ անգամ հայտարարում, որ որևէ քաղաքական ուժ թող չգա, մերը չգործակցի, իրենք են այսպես պատնեշում։ Ես հիմա պիտի հիշեմ նաեւ Մաշտոցի պուրակի դեպքերը, եւ Մաշտոցի պուրակում թե դաշնակցության պատգամավորները եւ թե ժառանգության պատգամավորները շատ այսպես ցցուն ներկայություն են, եւ ամեն անգամ, երբ որ ոստիկանական բախում պիտի լիներ նրանք, ովքեր հետևել են այդ ընթացքներին, պիտի փաստեն, որ օրվա մեջ գոնե օրվա ճնշող մեծամասնությունը ոչ թե խորհրդարանում է, այլ ցուրտ օրերին այնտեղ, եւ ոչ թե նախ, որովհետեւ համոզումից համար է այնտեղ, որովհետեւ գտնում են, որ այն ինչ որ կատարվում է Երևանի գլխավոր հատակագծի հետ, դրանք օրենքի խախտում, որովհետեւ իմ արժեքների մեջ բնապահպանական խնդիրները, մշակութային ժառանգության եւ այլն եւ այլն։ Բայց նաեւ ցավոք սրտի Հայաստանում ընդհանրապես արժեզրկումի մի խայտառակ այսպես ընթացք ունենք, եւ երբ որ իշխանությունները իրենց կողմից կոորդինացվող նաեւ լրատվամիջոցների կողմից վարքաբեկում են եւ ամեն ձեւով միջոցները վարքաբեկում են քաղաքական ուժերին, կուսակցականությունը, ընդդիմադիրներին, այդ դեպքում, երբ որ դու կարող ես քաղաքակիրթ պայքար ունենալ եւ երկրի այսպես կայունացումը, առողջ պետությունը, պետականությունը նախ եւ առաջ ընդհանրապես նաեւ ընդդիմադիր քաղաքական ուժերի կենսունակությանը պայմանավորված, հետևողականությանը պայմանավորված եւ ավելի նուրբ, եթե ասելու լինեմ, այդ դեպատներում, ինչու՞ չէ, քաղաքական արճակատներում, խաղաղ արճակատումների մասին եմ ասում, ճշմարտությունների որոնումը, երբ որ մեթոդաբար լուսանցքեցին քաղաքական ուժերին, ընդդիմադիր քաղաքական ուժերին, ջելատեցին, այսօր հասարակությունը ապատիկ, չհուսադրված, անհեռանկար եւ անհաղորդ եւ վատ իմաստով տոլերանտ, հանդուրժողական մի վիճակի մեջ է, եւ եթե ամեն օր մենք բախվենք էլ այսպես մեր պետականությունն, ազգային ավտանգությունը վտանգող երևույթներ հետ, այս այլևս վտանգված հասարակական կամ հանրային հանդուրժողականության մի միջավայրում ենք ապրում, որտեղ արժեզրկվել են բոլորը։ Տեսեք, պիտակներ են կպցրել քաղաքացական հասարակության օազիսներին, գրանտակերներ են ասում, ընդդիմությանը չգիտեմ ինչ են ասում, սրանն է, եւ այս ամեն
անհավատության մթնոլորտը կորցնարարը առհասարակ երկրի համար եւ այս հուսահատության անապատ միջավայրում թե առողջ ծիլերն են ոչնչանում եւ մարտունակությունը դա թուլանում եւ վերջին հաշվով դու բախվում ես չինական պատի հետ եւ խուլերի եւ գույրերի հետ ինչ որ դիալոգի եւ զրույցի։ Այսինքն այսօր կարող ենք ասել, որ քաղաքական ուժերն ու քաղաքացիական ուժերը չեն փոխլրացնում իրար, ինչու որ դա։ Գրեթե, գրեթե չեն լրացնում, որովհետեւ գիտեք, ընդհանրապես ես նաեւ միշտ սեպտեմբերի 21-ի շրջակա օրերին դու մտածում ես ինչ ունենք, ինչ չունենք, ինչ ենք շահել, ինչ ենք կորցրել, որոնք են մեր ձեռքբերումները եւ տխուրորեն մենք հայտարարեցինք հայտարարված անկախություն ունենք, բացառիկ հրաշք, անքննելի արժեք, բայց մյուս կողմից մենք այդ անկախությունը պայմանավորող բոլոր ինստիտուտները վիրտուոզորեն կարողացանք ջախջախել, որովե ինստիտուտ Հայաստանում այսպես կայացաշի եւ խոցելի է կուսակցականությունը, ընտրական համակարգը, չգիտեմ, բոլոր մեր ինստիտուտները չգոյության, փսորած մի միջավայրում ենք ապրում, որը շատ վտանգավոր է, որը տագնապեցնող է, որը իսկապես ներուժի մոբիլիզացիա է պահանջում, թե եւ քաղաքացիական հասարակությունը, քաղաքացիական ընդհանրապես հասարակություն բարձր իրավական գիտակցությամբ, քաղաքացիական պատասխանատվությամբ, հանձնառությամբ, պարտականություններով եվ այս փոխադարձ ոչնչացման մեջ մտնողը ոչ մեկին չի հավատում։ Ինչն է շատ մեր օրերում խոսքը, արդեն զզվելու չափ խոսքը շատ է, բայց լսող չկա։ Լույսը շատ է, բայց այդ մոմի փրկիչ լույսը չկա։ Չգիտեմ, աննկար անտանելի այս մտնողորթում եւ արտագաղթի այլևս ձնագնդի վերածված այս ալիքը սնվում է հենց այս հուսահատությունից, ոչ այնքան սոցիալական կամ պատճառներն են, այլ հուսահատությունը, Հայաստանի սեփական հողի հետ հեռանկար չկապելու այս միջավայրը, որը կործանարար է։ Լավ, անդրադառնանք Նիկոլ Փաշինյանի, հա, այդ քաղաքական պայմանագիր ստեղծելու առաջարկին, որը հունվար ամսին առաջարկեց, չնայած այդ ժամանակ ոչ մի ինչ քննարկում բոլոր նախագահական ընտրություններով էին զբաղված ու ոչ քննարկվեց, ոչ բան արեց։ Հիմա նորից կարծես մանը թարմացվում է այս ամենը։ Ինչ է կարծում, սա իրատեսական առաջարկ է քաղաքացիների հետ պայմանագիր կնքել, ինչ որ արժը պատգամա, որը որ այդպեսի բան անի ու պայքարի Հայաստանում ինչպես ինքն է ձևակերպում գոյություն ունեցող արատների դեմ։ Գիտեք, այդ պայմանագիր, հանրային պայմանագրի գաղափարը քաղաքական կփիլիսոփայական մտքի մեջ նոր գաղափար չի եւ դեռ միջնադարում Ջոն Լոքն ասում էր, որ այդ social contract-ի գաղափարն ադաշնակցությունը եւս Վահան Հովանեսյանի նախագահական ընտրության տեխնատության ժամանակ արդեն 2008-ին էլ մենք այդ հանրային պայմանագրի գաղափարը մեջտեղ վերեցինք։ Ըստ էության հանրային համաձայնության գաղափարների շրջանակում կարելի է դիտել դաշնակցության 7 կետերը։ Այս նույն ձևաչափի մեջ ես կտեղավորեի նաև արտագաղթի դեմ պայքարի դաշնակցության ծրագիրը, որը ես ապրելու եմ Հայաստանում խորագիրը վերտարությունը ունի։ Այս ամեն ինչը հրաշալի է, այս ամեն ինչը օգտակար է եւ պետական, բայց ամեն անգամ դու բախվում ես մի կողմից քաղաքական ուժերի քաղաքական իմաստնության, որը քաղաքական կամք այս բանաձևի տակ պիտի տեղավորվի, հոգնած հասարակությանը, որը այնքան անտարբեր է, որ այդպեսի արժեզրկվել են այդպեսի ծրագրերը, փաստաթղթերը, քաղաքական ուժերի մեջ ներքին ինքնա ոչնչացնող գզվորտուկներին, կլոր սեղանի շուրջ չնստելու կարելությանը եւ քաղաքական մեծամասնության համառությանը, որը միշտ հավատացած է, թե ինչ անում է, ճիշտ անում, բայց այն ճշմարտությունների արդյունքում ես ունենք փսորած մի երկրի վիճակ։ Միգուցե ես անցել եմ այլևս քաղաքական ռոմանտիզմի այսպես ֆազի մեջ եմ հայտնվել, բայց վերջին մի քանի ամիսներին այն ու ամենայնիվ եկել եմ եզրակացության, որ ինձ համար գոնե եւ կարծում շատ շատերի համար այս շարունակ կոպիտ բարբետ ասեմ, այս նվնվալը, որը երկիրը երկիր չի բանաձևի մեջ է տեղավորվում, շարունակ պայքարել, միտինգ անել, իրավունք եւ ոչինչ չփոխելը, դա հուսահատեցնող է եւ անելանելի։ Արդյոք կունենանք իսկապես այն քաղաքական կամքն իմաստությունը մեր ներուժը համախմբելու,
կլոր սեղանի շուրջ նստելու իշխանություն, թե ընդդիմություն եւ առհասարակ մեր ազգի արարող գենը բացառիկա, մեր մտքի տեսակը բացառիկա եւ մյուս կողմից տեսնում ես, որ ինչու մենք օտար աշխարհագրություններում այդքան պիտի հաջողենք մեր սեփական երկրում ծախողումների շրջապատույտի մեջ լինենք։ Գիտեք, պետք ուղղակի քաղաքական կամք եւ մի կողմ այդ ամբիցիաները շատ են խեղդել մեզ։ Միգուցե մեր ազգի տեսակն է, էգոցենտրիկ տեսակ ենք մենք, մեր բարի հոգեբանական կերտվածքը, որը նաեւ մեր պատմության նստվածքն ունի, մենք այսպիսին ենք, չհավանող, չսիրող, մեր մեջ ընդհանրապես չն շատ կա եւ չսիրող ենք, շատ չսիրող ենք։ Թեև իհարկե մեր այս ճարիքների արմատը նաև մեր տեղիտության մեջ է, մեր տեղիտության մեջ է նաև եւ չսիրելու եւ այո տնելա նույն ժխտական մասնիկը, բայց ես իրավունք չունեմ հուսահատ լինելու, ես իրավունք չունեմ հորետես լինելու, ես նաև մեղավորության զգացում ունեմ, ես ինքս որպես հասարակական քաղաքական մարդ, մենք բոլորս պիտի փորձենք շրջահայացնել եւ հասկանալ, որ ես մեր ձախողումները ինչով են սնվում, մեր պատմության առաջ պատասխան տալու ժամանակը գալիս է, եկել է։ Հիմա իրատեսական է Նիկոլ Փաշինյանի հետ առաջարկը։ Ինչու՞ չէ, ուղղակի պետք է նստել եւ հասկանալ, ով ինչ է բերում մեր հավաքական զամբյուղում, երկիրը բարեփոխելու հավաքական զամբյուղում, ով ինչով կարող է մասնակից լինել։ Եվ քանի որ մենք հիմնականում բաժանվում ենք քաղաքական ուժերը կամ երկրի քաղաքական մեծամասնությունը բաժանվում են չի շուրջ, անկարելիության շուրջ, բայց գոնե կարելիության նվազագույն սահմանը ճշտել 3 4 5 առաջնահերթություն, որոնք կարող են ընդունելի լինել քաղաքական բոլոր ուժերի համար։ Իսկ ես կարծում եմ, նախ եւ առաջ այդ առանցքում հանուն Հայաստանինն է։ Հանուն Հայաստանը միթե հնարավոր չի գտնել 2-3 սկզում, լավ սկսենք 3 առաջնահերթությունից, հետո տարածենք, բայց այս մեր մի բուր երկիրը 42000 քառակուսի կիլոմետր այսքան խոցելի դարձնելը պատմությունը մեզ չի ներել։